Welcome to the European Parliament, the Ombudsman of the Artsakh Republic, Ruben Melikyan. Արցախի մարդու իրավունքների պաշտպանը Եվրոխորհրդարանում հայտարարում է. Ապրիլին ադրբեջանական ագրեսիայի ժամանակ Արցախի բնակիչները ենթարկվել են մահապատիժների և կտանքների։ Բաքվի հանցանքների մասին ներկայացված զեկույցում նշվում է, որ Ադրբեջանի հանցանքները եղել են նախապես ծրագրված և կրել են կանոնավոր բնույթ, ինչը լուրջ խնդիր է նաև միջազգային հանրության համար։ Արցախում միջազգային իրավապաշտպան կառույցները մշտական գործունեություն չեն ծավալում։ Even if the country is not recognized, the people cannot be denied. Եթե երկիրը ճանաչված չէ, չի նշանակում, որ դրա բնակիչները պետք է հանդեսվեն, նրանց իրավունքների հետ պետք է հաշվի նստել։ Ռուբեն Մելիքյանը ընդգծում է Արցախում միջազգային իրավապաշտպան կազմակերպությունների ներկայության կարևորությունը։ Ադրբեջանում ամեն ինչ անում են Արցախը մեկուսացնելու համար, որ հանցանքները ջրի երես դուրս չգան։ Սա շատ տագնապալի է, քանի որ ոմանք կարծում են, թե կկարողանան Արցախի բնակչության հետ անել ինչ ցանկանան, եւ ոչ մի անկախ մարմին չի կարողանա ապացուցել նրանց հանցանքները։ Ու հենց այդ պատճառով Արցախը պատրաստ է ավելի բաց լինել միջազգային կազմակերպությունների համար, մինչդեռ Ադրբեջանը դա կանխելու նպատակով տերրորի է ենթարկում Արցախ այցելած լրագրողներին։ Ամեն ինչ անում է նաև նոր վայրագությունների համար պայմաններ ստեղծելու համար։ When I saw the pictures, Երբ ես տեսա Լապշինի ձերբակալության լուսանկարները, այնպիսի տպավորություններ կարծես հայտնաբերել են առնվազն սեպտեմբերի 11-ի ահաբեկիչներից մեկին։ Նրանց ձերբակալել են մի տեղ այցելելու եւ այդ տեղի մասին 2 տող գրելու համար, ինչը մեզ համար պարզապես անհասկանալի է։ Եվրախորհրդարանի պատգամավորը նշել է, որ Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչի հետ պատրաստվում է քննարկել Արցախի ու Եվրոպայի միջև գործակցությունը, խորացնելու հստակ խնդիրներ լուծելու եւ վերջապես նրա այցն Արցախ կազմակերպելու հարցը։ Ես կցանկանայի, որ մենք գտնենք մեր անհատական դերը այս տարածաշրջանում։ Օրինակ, ես կարող եմ պատկերացնել հետևյալը. Եվրամիությունը Ադրբեջանին ընտրության հնարավորություն է տալիս, կամ Ադրբեջանը ներդնում է հրադադարը պահպանող մեխանիզմները, կամ դուրս է արվում արևելյան գործընկերությունից։ Եվրախորհրդարանի պատգամավորը հայտարարում է, անհնար է ամեն օր, շաբաթ, ամիս կրակել ու հարձակվել հարևան Արցախի վրա, բայց մնալ Եվրոպայի լավ հարևանը։ Հետևաբար Ադրբեջանին պետք է ցույց տալ միջազգային հանրության դեմ դուրս գալու ծանր հետևանքները։ Դավիթ Սարգսյան, ժամլրատվական։